Բարի երեկո, Ազատություն TV-ի ուղիղ եթերը լրատվական կենտրոնն է շարունակում։ Այսօր դիտեք։ Միջազգային գործընկերները Երևանին ու Բաքվին կոչ են անում ավարտին հասցնել խաղաղության գործընթացը։ Ուղղակի նախընտրական շրջանում շատ հետաքրքիր համընկնում է տեղի ունեցել։ Մանկապարտեզի բացում քարոզարշավի շեմին փարաքարում իշխող թիմը կարմիր ժապավեն կտրեց։ Գյումրիում մեղադրանքների տարափ է։ Մեղմ պատիժներ անչափահասի հետ սեռական հարաբերության ու կնոջը սեռական բռնության ենթարկելու գործերով։ Փաստաբանը անուշադրության միտում է տեսնում։ Որն է հայկական վճարային արքա համակարգի պարբերական խափանման պատճառը։ Ազգային անվտանգության հարցը Զելենսկին հայտարարում է Կուրսկում գործողությունների ավարտի մասին։ Հրադադարի տապալման դեպքում Ուկրաինայի եվրոպական դաշնակիցները չեն բացառում Ռուսաստանի դեմ նոր պատժամիջոցները։ Խաղաղության պայմանագրի տեքստը համաձայնեցնելուց հետո Երևանն ու Բաքուն խրախուսող կոչեր են ստանում միջազգային հանրությունից։ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարը ողջունել է Գերմանիայի արտգործնախարարը լուրը հուսադրող է համարել։ Հայաստանի զիջումները համարձակ անվանելով Անալենա Բերբոքը կոչ է արել ստորագրել խաղաղության պայմանագիրը։ Թե ինչ զիջումների մասին է խոսքը, Բերբոքը չի մանրամասնել։ Պեկինը դրական է գնահատել Երևանի եւ Բաքվի միջև հարաբերությունների կարգավորման գործում առաջընթացը հույսով, որ Հայաստանն ու Ադրբեջանը կլուծեն տարաձայնությունները երկխոսության եւ խորհրդակցությունների միջոցով եւ կնպաստեն տարածաշրջանում կայուն խաղաղության ապահովմանը։ Այս հայտարարություններում սակայն խոսք չկա Հայաստանի սահմանադրությունը փոխելու Բաքվի նախապայմանից, որը դնում է համաձայնեցված նախագիծը ստորագրելու համար։ Հայաստանյան ընդդիմությունը ոչ թե համաձայնություն է տեսնում, այլ ադրբեջանական պահանջների կատարում, սա մեջբերում էր։ Պայմանագրի շուրջ բանակցություններն ավարտվեցին, երբ պարզվեց, որ Երևանը ընդունել է խաղաղության պայմանագրի նախագծի չհամաձայնեցված վերջին երկու հոդվածների վերաբերյալ Ադրբեջանի առաջարկները։ Դրանցից մեկը վերաբերում էր սահմանին երրորդ երկրների ուժեր չտեղակայելուն, մյուսը միջազգային ատյաններից հայցերը հետ կանչելուն։ Վերջին իմաստով պայմանավորվածությունը ըստ Հայաստանի արտգործնախարարի հետևյալն է. պայմանագրի ստորագրելու դեպքում ոչ միայն եղած հայցերն են հետ կանչվելու, այլև պարտավորվել են մինչև ստորագրումը եղած խնդիրների վերաբերյալ նոր հայցեր չներկայացնել։ Ադրբեջանական հարձակումից հետո տեղահանված արցախցիների համար խիստ անընդունելի է այս զարգացումը։ Հայաստանն ինչու չպետք է պաշտպանի իրենց խախտված իրավունքները միջազգային դատարաններում։ Արցախցիները զգուշացնում են միջազգային ատյաններում Ադրբեջանի դեմ հայցերից հրաժարվելու դեպքում դատի են տալու Հայաստանի կառավարությանն ու անձամբ վարչապետ Փաշինյանին իրենց իրավունքները խախտելու համար։ Այդ մասին բարձրաձայնում է Արցախի նախկին պետնախարար Արտակ Բեգլարյանը։ Պնդում առաջին հայցերից մեկը կներկայացնի հենց ինքը։ Բեգլարյանը իշխանությանն առաջարկում է հաշվի առնել այս հանգամանքը, որ Ադրբեջանի դեմ անհատական հայցերին զուգահեռ հայցեր կներկայացվեն նաև Հայաստանի դեմ։ Միտում կա, որ մենք նախապատրաստվելու ենք նաև Հայաստանի Հանրապետության դեմ գանգատներ տանել եւ պահանջել, որ միջպետական մեխանիզմները եւ միջազգային մեխանիզմները, որոնք կարող են երաշխավորել մեր իրավունքների պաշտպանությունը կամ միջազգային արդարադատության հասնելը, պետք է հստակորեն ներդրված լինեն միջազգային մեխանիզմներով եւ Հայաստան-Ադրբեջան երկկողմ հարաբերությունների մեխանիզմներով։ Այլապես Հայաստանի Հանրապետության իշխանությունները հավասարապես կիսում են պատասխանատվություն մեր իրավունքների խախտման եւ մեր իրավունքների պաշտպանության հնարավորությունների վերացման համար։ Երևանն ու Բաքուն համաձայնել են խաղաղության պայմանագրի ստորագրումից եւ ավերացումից հետո միջազգային ատյաններից միմյանց դեմ հայցերը փոխադարձաբար հետ կանչել։ Այս թեման բանակցությունների առարկա է դարձրել հենց Բաքուն։ Թե կողմերը սրա շուրջ ամիսներ շարունակ ինչ առաջարկներ էին փոխանակում, մինչ այժմ հայտնի չէ։ Բանակցվող փաստաթղթի վերաբերյալ Ադրբեջանի վերջին առաջարկները ստանալուց հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշել էր, թե այդ թե սահմանին երրորդ երկրների ուժեր չտեղակայելու վերաբերյալ հայկական առաջարկները չեն ընդունվել։ Փաստաթղթի համաձայնեցումը հնարավոր դարձավ միայն այն պատճառով, որ Երևանը ընդունեց Բաքվի պայմանները։ Երեկ խորհրդարանում արտգործնախարար Միրզոյանը մանրամասնեց, թե եղած հայցերը հետ կանչելուց բացի, էլ ինչ պարտավորություն են կողմերը ստանձնել։ Եվ պարտավորվում են
ապագայում չներկայացնել հայցեր, որոնք կվերաբերեն խնդիրների, որոնք գոյություն են ունեցել կողմերի միջև ստորագրման պահը։ Արցախի նախկին պաշտոնյան անընդունելի է համարում նաև այս համաձայնությունը, որով Հայաստանի ոչ միայն գործող, այլ նաև հաջորդ իշխանություններին փաստորեն զրկում է Լեռնային Ղարաբաղի հարցով որևէ վեճ իրավական ճանապարհով միջազգային ատյանում լուծելու հնարավորությունից։ Ադրբեջանի ձեռքերը կտրուկ կերպով ազատվում են, այսինքն ուժեղի դիրքից թելադրում է Հայաստանի, որ Հայաստանը ամենաբարեկիրթ, ամենակաղաքակիրթ մեխանիզմները չօգտագործի վեճերի քննման կամ մարդու իրավունքների խախտումների քննման եւ հետևանքների վերացման համար։ Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի 4 միջպետական գանգատ կա ներկայացված Միեդում, եւս մեկ գանգատ էլ ընդդեմ Ադրբեջանի քննվում է ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանում։ Այս հայցերն ըստ էության ներառում են այն բոլոր խնդիրները, որոնք արձանագրվել են 44-օրյա պատերազմից, տարբեր փուլերում գերեվարված մարդկանց դատավարություններից եւ ապօրինի բանտարկություններից, խոշտանգումներից Հայաստանի նկատմամբ Ադրբեջանի հարձակումից միջև Արցախի անկումը։ Արտակ Բեգլարյանը հայցերը հետ կանչելու որոշումը մի դեպքում ընդունելի կհամարեր, եթե հայ-ադրբեջանական խաղաղության համաձայնագրով այս հարցերին լուծում տրվեր։ Եթե Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը խաղաղության համաձայնագիր կնքեն, որտեղ ներառված կլինեն բոլոր հիմնական հարցերը, հակամարտության հարցերը, այդ թվում օրինակ Արցախի ժողովրդի վերադարձի հարցը, մշակութային ժառանգության պաշտպանության հարցը, մեր մասնավոր հանրային սեփականության պաշտպանության հարցը, գերիների վերադարձի հարցը, տեղի ունեցած մարդու իրավունքների խախտումների, ռազմական հանցագործությունների, մարդկության դեմ հանցագործությունների քննման ու պատժման հարցերը, այդ դեպքում կարող էր Հայաստանի Հանրապետությունը միջազգային գանգատները հետ վերցնել։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վերադարձի իրավունքը ոչ միայն հայ-ադրբեջանական խաղաղության համաձայնագրում չկա, այլ նաև Հայաստանի իշխանության օրակարգում։ Արտակ Բեգլարյանը ընդգծում է, հայցերը հետ կանչելու պարագայում վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու նրա թիմը զրկում են իրենց Արցախ վերադառնալու բոլոր հնարավորություններից։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ոչ միայն քաղաքական առումով, այլ արդեն իրավական առումով փակում են Արցախի էջը եւ մեր վերադարձի հնարավորությունները կարելի է ասել զրոյացնում են։ Իշխանականները առայժմ ուղիղ չեն արձագանքել Արցախի մարդու իրավունքների նախկին պաշտպանին, բայց ՔՊԱ-ական падգամավոր Մարիա Կարապետյանն այսօր սոցիալական ցանցի իր էջում անդրադարձել է հայցերը հետ կանչելու թեմային եւ եզրակացրել, թե մարդու իրավունքների եվրոպական դատարանը իր բոլոր որոշումներում ընդգծել է, որ պետությունները պարտավորություն ունեն քաղաքական լուծում գտնել հակամարտությանը։ Падգամավորը սակայն չի հստակեցրել, որն է Արցախի հարցով իշխող ուժի գտած քաղաքական լուծումը։ Ադրբեջանը դատապարտել է Եվրախորհրդարանի բանաձևը, որը պահանջել էր անհապաղ եւ առանց նախապայմանների ազատ արձակել Բաքվում պահվող ռազմագերիներին, այդ թվում Արցախի նախկին ղեկավարությանը։ Ձայների գերակշիռ մեծամասնությամբ ընդունված փաստաթուղթը որակելով մեջբերեմ անհիմն եւ կանխակալ, Ադրբեջանի Միլի Մեջլիսը պնդել է, թե այն մեջբերում կրկին անտեսում է ինքնիշխանության, օրենքի գերակայության եւ արդարադատության սկզբունքները, ինչպես նաեւ ծանր հանցագործություններ կատարած անձանց պատասխանատվության ենթարկելու Ադրբեջանի օրինական իրավունքը մեջբերման ավարտը։ Եվրոպական խորհրդարանը պնդել էր, հայերի դեմ Բաքվի դատավարությունները շինծու են, նրանք ենթարկվում են նվաստացման եւ կտանքների։ Ներքաղաքական թեմաների մասին քարոզարշավի նախաշեմին փարաքարցիների ձայներն ակնկալող իշխող թիմը մանկապարտեզ է բացում եւ անունը դնում համընկնում։ Այսօրվանից մեկնարկած արշավին Երևանին մերձակա խոշորացված համայնքում 4 ուժ է մասնակցում։ Աստծո կամքով եկանք հասանք մի հատ սիրուն գեղեցիկ օրվան։ Փարաքարի համայնքապետարանը Արևաշատ գյուղի մանկապարտեզի դռները բացեց նախընտրական քարոզարշավից 1 օր առաջ։ Քարոզարշավն այսօրվանից սկսվել է։ Ուրեմն ասեմ, մանկապարտեզը 3 տարվա վաղեմի երազանք էր արդեն իսկ դարձած իմ համար, որովհետև 30 տարի այդ երազանք եղել է Արևաշատցու համար։ Ինչու տասնամյակների երազանքի կարմիր ժապավենը իշխող ուժը ավելի շուտ չկտրեց ու թողեց քարոզարշավի նախօրեին։
Համայնքապետի ժամանակավոր պաշտոնակատար Լյուդվիգ Գյուլնազարյանը, որ իշխող կուսակցության ցուցակի առաջին համարն է, ընդդիմությանը մեղադրեց. նիստերը բոյկոտելու պատճառով ֆինանսական հարցերը չէին լուծվում։ Մեր գործընկերները չեն եկել նիստերին ու բյուջետ չի հատկացվել, դրա պատճառով օր հետաձգվել է արևաշացու երազանքը իրականություն դարձնելը։ Արմավիրի մարզպետն էլ էր գյուղի մանկապարտեզի բացմանը եկել։ Ուղղակի նախընտրական շրջանում շատ հետաքրքիր համընկնում է տեղի ունեցել։ Փարաքարի ավականու արտահերտ ընտրություններին 4 քաղաքական ուժ է մասնակցում։ Գործող ավականու իշխող դաշինքը 2 թիմով է պայքարում։ Փարաքար համայնքը ռեկորդ էր սահմանել ավականու նիստեր չանելու մասով, այսինքն փաստացի ձևավորվել էր այսպես կոչված իշխանություն, բայց իրենք իրենց ձևավորած իշխանությունով նիստեր չէին անում։ ԿՊ-ի ցուցակի առաջին համարը համայնքապետի պաշտոնակատարն է, իսկ քաղաքացիական պայմանագրի հետ համագործակցած Դավիթ Մինասյանը ազգային առաջընթաց կուսակցության ցուցակն է գլխավորում։ Համայնքապետի համար պայքարողներից մեկն էլ կայունություն կուսակցությունն է։ Ավականուն դիմադիր խմբակցությունը Մանե Թանդիլյանի ղեկավարած ապրելու երկիրը միասնություն դաշինքով է մասնակցում։ Նախորդ ընտրություններին մեր արձանագրած արդյունքը հուսադրում է, որ այս անգամ 50%-ից ավել ձայներ կհավաքենք։ Անցած ընտրություններում այստեղ ամենաշատ ձայնը ստացել էր ընդդիմադիր ապրելու երկիրը։ Նիկոլ Փաշինյանի թիմը բավարար ձայներ չէր հավաքել, միացավ Դավիթ Մինասյան դաշինքին ու որոշեցին հերթով կառավարել։ 2.5 տարի Մինասյանը ղեկավարեց, ապա աթոռը փոխանցեց իշխանական Լյուդվիգ Գյուլնազարյանին։ Նա 5 ամիս ղեկավարեց։ 2 թեկնածուն էլ պաշտոնից հեռացան քրեական գործերով։ Գյուլնազարյանը սպանության վայրում էր եղել ու վիրավորվել։ Նա այս դեպքի պատճառով էլ հրաժարական տվեց, հետո քննչականը նրան տուժող ճանաչեց։ Ես համոզված եմ, որ ես իմ քաղաքական թիմը իմ գլխավորության որպես առաջի համար ունենալու ենք 51 եւ ավել տոկոսի ձայներ, որ նման խնդիրների չհարվենք։ Մենք այդ կոալիցիայի դառը պտուղները մեր ժողովուրդը ճաշակել է։ Պայքարելու ենք, որպեսզի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ձևավորի մեծամասնություն, որ կախված չլինի 1 կամ 2 ավականու քմահաճույքից։ Արդյոք մենք հետևողական ենք ժողովրդից թալանվածը վերադարձնելու ճանապարհին, թե այնուամենայնիվ մենք գնացել ենք այդտեղ կոմպրոմիսների, մեր քաղաքական կամքը նվազել է, մեր վճռականությունը նվազել է եւ մենք հետ քայլեր ենք արել։ Ես կարող եմ միանշանակ ասել ոչ։ Հայաստանի 7 տարվա վարչապետ Նիկոլ Փաշինյանը Փարաքարի ու Գյումրիի ընտրողներին նորից խոստանում է հետ բերել նախկինների թալանը։ Օրեր առաջ Գյումրիում ելույթ ունեցավ, բացատրեց ինչու է ձգձգվում գործընթացը եւ ինչու արդյունքը գոհացնող չէ։ Մեր կամքը ոչ միայն չի նվազել, մեր կամքը դարձել է պետական ինստիտուտ։ Նիկոլ Փաշինյանը շարունակում է իր ընդդիմադիր վարքագիծը, մոռանալով, որ 7 տարի ունեցել է բոլոր լծակները այսպես կոչված այդ թալանը հետ բերելու, դրա արդյունքները մենք տեսել ենք եւ նաեւ անհասկանալի է թե թիմ ընտրությունը ընդհանրապես դրա հետ ինչ կապ ունեն։ 44-օրյա պատերազմից, զոհերից, Արցախի հայաթափումից ու կորստից հետո Փաշինյանը նորից ընդդիմադիր ժամանակների տեքստերն է հիշել, բայց այս մեթոդն այլևս չի աշխատի, ասում է ընդդիմադիր Մեսրոպ Առաքելյանը։ Չէ, ես վստահ եմ, որ հանրության ճնշող մեծամասնությունը այլևս չի հավատում այս ամենին, որովհետեւ բոլոր ոլորտներում, եթե լավ, ինչպես խոսեցինք, այդ անվտանգային, արտաքին քաղաքական մասով նախկիններն էին մեղավոր, դեռ ռուսներն էին մեղավոր, մի օր այս երկիրներ մեղավոր, բոլորը մեղավոր էին Արցախի համար։ Բայց թալանը վերադարձնելուց ով է մեղավոր։ Այդ ձեր դատախազների, ձեր դատավորների, որոնց բոլորը արդեն ամբողջովին իշխանության վերահսկողության ներքո են, դրանց ձեռքերը ով է բռնում։ Նախընտրական քարոզարշավը 13 օր կտևի, ընտրությունները մարտի 30-ին են։ Մարտի 30-ին նաև Գյումրիում են ընտրություններ, ընդդիմադիրները խոսում են վարչական ռեսուրսի չարաշահումից, իշխանությունը նույն մեղադրանքներով է հակադարձում։ Մեծությամբ երկրորդ քաղաքը ղեկավարելու համար աննախադեպ թվով 9 ուժ է պայքարում։ Նախընտրական քարոզարշավը Գյումրիում պաշտոնապես մեկնարկեց այսօր, բայց այն վաղուց էր սկսվելու գնալով թեժանում է։ Քաղաքական ուժերն իրար հերթ չտալով մեկը մյուսին են քննադատում, այս կամ այն թեկնածուի հետևում այլ գործիչների փնտրում։ Ըստ իշխանականների, օրինակ ընդդիմադիր падգամավոր մեր քաղաքը դաշինքի քաղաքապետի թեկնածու Մարտուն Գրիգորյանը Սերժ Սարգսյանի թեկնածուն է, թեև հանրապետականը պաշտոնապես չի հայտարարել, որ սատարում է Գրիգորյանին։ Ես կարծում եմ Սերժ Սարգսյանի հանգամանքը ավելի տեսանելի ու բացահայտ է Սարիկ Մինասյանի պարագայում, քան իմ պարագայում, քանի որ հստակ այս պայծառությամբ
ավելի շատ ու ավելի այսպես փաստաթղթային ամենայն դեպս այն ինչ որ լրատվամիջոցներով տեսանք, ավելի շատ կապվող է Սերժ Սարգսյանը Սարիկ Մինասյանի հետ, քան կոնկրետ այս պայծառությամբ իմ հետ։ Գրիգորյանը նկատի ունի մամուլում հայտնված ՀՀԿ-ին տարիներ առաջ անդամագրվելու Սարիկ Մինասյանի դիմումը։ Իշխանության թեկնածուն պնդում է, թե դա սուտ է եւ պատրաստվում է դատի տալ։ Մարտուն Գրիգորյանն էլ հավելում է, թե հանրապետականի անդամ չէ, բայց համագործակցել է ու հիմա падգամավոր է ՀՀԿ ու հայրենիք կուսակցությունների պատիվ ունեմ դաշինքի ցուցակով։ Իր անցած ճանապարհից չի հրաժարվում։ Ես հանրապետական կուսակցության անդամ չեմ եղել, բայց կարելի է վերցնել բոլոր մասնակից քաղաքական ուժերի ցուցակի առաջի մի քանի համարները, առաջի համարներից սկսած, եւ տեսնել, որ 90%-ը հանրապետական կուսակցության անդամ են եղել։ Բոլորի փաստաթղթերն են կա, այո, մարզային խորհրդի նախագահն է եղել։ Այնտեղ էլի մարդիկ կան, ուղղակի չեմ ուզում բոլորի անունները թվարկել։ Ընդդիմադիր թեկնածուն նաև պնդում է, թե հատկապես վերջին օրերին նկատելի է վարչական ռեսուրսի չարաշահումը իշխող ուժի կողմից։ Պետական ու համայնքապատկան կառույցների աշխատակիցներից բազմաթիվ դժգոհություններ ունեն, սկսած ընդդիմադիր թեկնածուներից որևէ մեկի գրառումը հավանելուց, մինչև պարտադիր ցուցակագրումներ։ Փաստեր ունեք, հարցրինք, պատասխանը դրական էր։ Գրասենյակում են եկել մարդիկ տարբեր տարբերակներով, մարդկանց տարբեր ձևի ահաբեկում են, դե ես չգիտեմ, հիմա բաժնի պետերի մագարտակով է, չգիտեմ ում մագարտակով է, բայց այնուամենայնիվ բոլոր հիմնարկություններում, բոլորում, տեսեք, մինչև այս 2-3 օրը ինքը ավելի թեթև էր գնում, ավելի հանգիստ էր գնում, բայց հիմա ոնց որ թե ավելի լարված մթնոլորտ է ձևավորվում, ավելի մարդկանց սկսում են այդ ուղղությամբ ավելի շատ ճնշումներ գործադրել։ Վարչական ռեսուրսի չարաշահման մեղադրանքներին պատասխանել էր ՔՊ Գյումրի կառույցի ղեկավար Կարեն Սարուխանյանը Facebook-յան գրառմամբ։ Ձեր համար բաժանած գումարների որ մասն եք հասցրել հետ բերել, ունեք վերջնական տվյալներ, ինչ է կարել այն տասովչիկների հետ, ովքեր ցուցակներով գումարներ էին վերցրել, բայց չեն ապահովել համապատասխան ձայները, քանի հոգուց եք գումարներ հետ վերցրել համապատասխան ձայներ չապահովելու համար, ունեք հստակ հաշվարկներ, թե դեռ աշխատանքներ տարվում են այդ ուղղությամբ, սուս էլի Մարտուն ջան, գոնե սուս ախպեր ջան։ Կարենը երևի թե թիմում ապացուցելու բան ունի, ես նաև լավ հասկանում եմ, որ մեծամասամբ թիմում այն ինչ որ գրվում է մեր նկատմամբ, թեկնածուներից նկատմամբ գրվում է դա մի կետից եւ տարբեր մարդկանց անվան տակ է այդ ամեն ինչը ներկայացվում, ես հասկանում եմ Կարենին, ըմբռնումով եմ մոտենում, Կարեն ջան, նորմալ է ամեն ինչ, մի 15 օր է մնացել։ Մարտուն Գրիգորյանը նաև վիճելի է համարում ընտրացուցակները, որ վերջին ընտրությունների համեմատ աճել է մոտ 2700 ընտրողով։ Միգրացիոնը պարզաբանել էր, որ ցուցակներում են ներառվել նաև թիմ ընտրություններին օրենքով մասնակցելու իրավունք ունեցող տեղահանված արցախցիներն ու առնվազն 1 տարվա հաշվառում ունեցող օտարերկրյա քաղաքացիները։ Ամեն դեպքում ընդդիմադիր թեկնածուի կասկածները չեն փարատվել, որ օրինակ Գյումրիում հաշվառում ունեցող Հնդկաստանի քաղաքացիները իշխանությունների վերահսկողությամբ ում օգտին կարող են քվե ապահովել։ Հնդիկների հետ կապված հասկանալի է, որ այդպես հախուռ ընկերանցումներ արվում է Գյումրի քաղաքում, հասկանալի է ինչի համար այդ ամեն ինչը արվում եւ իրենք կառավարելի, այսպես ասեմ, կառավարելի քվեարկողներ են իշխանության կողմից։ Քաղաքացիական պայմանագիր Մարտուն Գրիգորյան, հեռավար բանավեճն այսքանով չի սահմանափակվում, վեճը հասավ սովորական խճին, ով երբ եւ ինչու է հիմա փողոց խճապատում։ Օրերս Մարտուն Գրիգորյանը տեսանյութ հրապարակեց փողոցներից մեկի խճապատումից ու ՔՊ-ի արձագանքը չուշացավ, թե հեշտեգից հետո հիմա էլ փողոցների խճապատման հարցում իրենց մրցակից է հայտնվել։ Մարտուն Գրիգորյանը կատակով հակադարձեց։ Մեր շիգինը իրեն շիգինին վնաս չի, թող չանհանգստանան, ուղղակի ցույց ենք տվել մեր գյումրեցիներին, որ մեծ բան չեն արել այս համար։ Գյումրիի ընտրություններին 9 ուժ է մասնակցում, քվեարկությունը մարտի 30-ին է։ Եթերում Ազատության լրատվական կենտրոնն է, մեր լուրերին կարող եք հետևել նաև Ազատության տելեգրամյան ալիքում, իսկ այս ծրագրի երկրորդ մասում առաջարկում եմ դիտել։ Մեղմ պատիժներ անչափահասի հետ սեռական հարաբերության ու կնոջը սեռական բռնության ենթարկելու գործերով։ Փաստաբանը անուշադրության միտում է տեսնում։
որն է հայկական վճարային արքա համակարգի պարբերական խափանման պատճառը։ Ազգային անվտանգության հարցը Զելենսկին հայտարարում է Կուրսկում գործողությունների ավարտի մասին։ Հրադադարի տապալման դեպքում Ուկրաինայի եվրոպական դաշնակիցները չեն բացառում Ռուսաստանի դեմ նոր պատժամիջոցները։ Այս հատվածում միջազգային լրահոսին անդրադառնանք, տասնյակ հազարավոր մարդիկ Բելգրադում ցույցի են դուրս եկել, պահանջելով նախագահ Ալեքսանդր Վուչիչի կառավարությունից պատասխանատվության ենթարկել նոյեմբերին Նովի Սադի երթուղային կայարանում տեղի ունեցած փլուզման համար, որի հետևանքով 15 մարդ էր զոհվել։ Քաղաքի կենտրոնում են ոչ միայն հակակառավարական ակտիվիստները, այլև Վուչիչի աջակիցները։ Ոստիկանությունը հավելյալ ուժեր է տեղակայել, շրջափակելով նաև խորհրդարանի շենքը երեկոյան տեղի ունեցած անկանոն բախումներից հետո։ Այսօրվա ցույցը ըստ Ազատության բալկանյան ծառայության ամենամեծն է երկրում անցած տասնամյակների մեջ։ Ցուցարարները մայրաքաղաք են եկել ողջ երկրից, շատերը ոտքով կամ հեծանիվներով։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է Կուրսկի շրջանում ուկրաինական բանակի գործողության ավարտի մասին։ Զելենսկու այս հայտարարությունը հնչում է ուկրաինական բանակի վերահսկողության տակ գտնվող Կուրսկի մարզի Սուջա քաղաքի վերջնական գրավման մասին Մոսկվայի հաղորդումից մեկ օր անց։ Հազարավոր ուկրաինացի զինվորներ 2024-ի օգոստոսին գրավել էին Ռուսաստանի արևմտյան Կուրսկի շրջանի մոտ 1300 քառակուսի կիլոմետր տարածք։ Ավելի ուշ Կիևը պնդեց, դա դիտարկում է որպես սակարկման թեմա ապագա բանակցությունների համար, երբ բանակցությունների սեղանին կդրվի արևելյան Ուկրաինայի ճակատային գծից ռուսական զորքերը հեռացնելու հարցը։ Մոսկվան հայտարարում է, թե Ռուսաստանի և Միացյալ Նահանգների միջև երկխոսությունը հաստատված է։ Այն իրականացվում է մի քանի ուղիներով լրագրողներին, ասել է Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովը։ Միացյալ Նահանգները ռուս-ուկրաինական կարգավորման նախաձեռնողն է, հենց Վաշինգտոնը բանակցեց Մոսկվայի հետ կրակի դադարեցման համաձայնության շուրջ։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը այսօր հայտարարել է, թե ուկրաինական պատերազմը դադարեցնելու հարցում Ռուսաստանից լավ ազդակներ է ստանում և կարծում է, որ մեջբերում Մոսկվան գործարքի կգնա, այլ մանրամասներ Սպիտակ տան ղեկավարը չի հայտնել։ Հայաստան վերադառնանք, դեպքերի ավելացման ֆոնին դատարանները անչափահասի հետ սեռական հարաբերությունների և կանանց նկատմամբ բռնության գործերով մեղմ պատիժներ են սահմանում, ահազանգում է փաստաբանը։ Բռնության զոհերին տարիներով աջակցած մասնագետները այդ միտումն ամենևին զսպողակ չեն համարում, այլ ճիշտ հակառակը։ Ու ինքս ինձ պաշտպանելու համար, իմ երեխային պաշտպանելու համար ձեռքերս որ պարզած պահում էի, որ դեմքիս եւ երեխուս հանկարծ չկպնի, այդ ժամանակ ինքը իմ մատերը ծռեց հակառակ ու ջարդեց լրիվ։ Նարեն, որի ձայնն ու անունը փոխել են իր խնդրանքով, տարիներ առաջ ամուսնու բռունցքներից փախել ու Հայաստանի հեռավոր մարզերից մեկում անչափահաս երեխաների հետ նոր կյանք էր սկսել։ Գլխով անցած սարսափները դեռ չհաղթահարած, այդ փոքրիկ գյուղում այլ պատմության մեջ է ընկել։ Գրեթե ամեն օր նրան մի տղամարդ է սկսել հետապնդել։ Նարեի խոսքով հնարավոր բոլոր տարբերակներով բացատրել է հեռու մնալ իրենից։ Առաջարկեց վերջին անգամ իր մեքենայում զրուցենք, որ հանգիստ թողնի ինձ։ Սխալս համաձայնելն էր, առևանգեց ինձ, պատմում է Նարեն։ Ըստ կնոջ տղամարդն իրեն տարել է ընտանեկան ամառանոց ու պահել այնտեղ մինչև ուշ գիշեր։ Իրա նպատակներ բռնի ուժով հարաբերություն ունենալ իմ հետ, հետո իմացա ցուցմունքի մեջ տվել էր, որ ինքը իմ հետ ունեցել է հարաբերություն, հետո ինձ դուր չի եկել, ես իրա վրա շառ եմ արել։ Մի կերպ է ինձ տիրապետում, իմ աչքին անդադ գալիս է իմ երեխեքը, որ պիտի ուժեղ լինեմ եւս այս ամեն ինչի մեջով անցնեմ։ Որոշ հնարքներ գործի դնելուց հետո կարողացել է փախչել տղամարդու ամառանոցից։ Վազել եմ այդ չորի մեջով ու միայն բարձրաձայն գոռում է Աստված ջան օգնիս ճանապարհը գտնեմ, շներ էին հաչում։ Որ հարազատները չանհանգստանան ու անախորժությունների մեջ չներքաշվեն, Նարեն նրանց ոչինչ չի պատմել։ Իսկ իրեն առևանգած տղամարդու ծնողները հորդորել են իրավապահներին չդիմել, Նարեն սակայն դիմել է ոստիկանություն։ Գործը հասել է դատարան ու 4 տարվա քննությունից հետո տղամարդն ազատազրկվել է 4 տարով։ Կնոջ
Փաստաբանը Ինեսա Պետրոսյանը համարում է, որ դատարանը մեղմ պատիժ է սահմանել կնոջն առևանգած ու բռնաբարության փորձ արած տղամարդու նկատմամբ։ Վերջինիս փաստաբանը սակայն բողոքարկել է դատարանի որոշումն ու պահանջել նրան առհասարակ անմեղ ճանաչել։ Երկարատև դատաքննության ընթացքում շատ մանրամասն դատաքննությունը տեղի ունեցել եւ միանշանակ հիմնավորել է վերջինիս մեղավորությունը։ Մեր գործի ընթացքում նրա նկատմամբ խափանման միջոցներ ընտրված բացակայելու արգելք, իսկ այդ ընթացքում նա նաեւ կալանավորվել է, ազատ է արձակվել, դատավճիռ է եղել, բռնության էր ենթարկել իր եղբոր կնոջը, դատավճիռ կա օրինական ուժի մեջ մտած իր մասով, այսինքն նույնիսկ այս գործի վարույթի ընթացքում է դա տեղի ունեցել։ Այսպիսի նաև պատմությունների պայմաններում նրա նկատմամբ դատարանը նշանակեց ազատազրկում ընդամենը 4 տարի ժամկետով։ Փաստաբան Պետրոսյանն առավել անդրամաբանական է համարում դատարանի մեկ այլ վճիռ՝ 13-ամյա անչափահասի հետ սեռական հարաբերություն ունեցած ու նրան մայրացրած չափահաս տղամարդու երկամսյա ազատազրկումը։ Մինչև դատարանը 4 տարի քննել է անչափահաս հղիի գործը, քրեական օրենսգրքում փոփոխություններ են արվել այդ ընթացքում։ Եթե նախկինում մինչև 14 տարեկան անչափահասի հետ սեռական հարաբերություն ունենալը պատժվում էր 5-ից 12 տարվա ազատազրկմամբ, ապա 2022-ից հետո այդ պատիժը մեղմացվել է 2 ամսից մինչև 5 տարի։ Դատարանն էլ այս տղայի նկատմամբ ընտրել է 2 ամիս ազատազրկման պատիժը։ Այս հոդվածը ինքը իհարկե էականորեն մեղմացվել է, ինչի հետ օրինակ ես ունեմ իմ անհամաձայնությունը, մասնավորապես օրինակ այդ հոդվածը նախկինում դասվում էր ծանր հանցագործությունների շարքին, հիմա օրինակ դասվում է միջին ծանրության հանցագործությունների շարքին։ Այդ հարաբերություններից հետո 13-ամյա երեխան երեխա է ունեցել։ Փոքրիկն առողջական լուրջ խնդիրներով է ծնվել։ Դատարանը նաև պետք է հաշվի առներ, որ օրինակ 13 տարեկան երեխայի հետ սեռական հարաբերություն ունենալը, այն էլ տևական ժամանակահատված, որի արդյունքը եղել է հղիությունը, իսկ որի արդյունքն է նաև, որ նա ունեցել է երեխաով ունի լուրջ առողջական խնդիր, խաթարվել է այդ անչափահաս աղջիկ երեխային, նաև կյանքը։ Եթե մինչև 2024 թվականը սեռական բռնության դեպքերը չեն հատել 35-ը, ապա միայն 2024-ին արդեն սեռական բռնության 43 դեպք են ունեցել, որից 14-ը անչափահասներ, իսկ բռնարարները հիմնականում ընտանիքի անդամներ, մոտ ազգականներ կամ ընկերներ են եղել։ Շատ քիչ են դեպքերը, երբ անծանոթի կողմից է լինում սեռական ոտնձգություն կամ բռնություն անչափահասի նկատմամբ։ Քննչական կոմիտեի տվյալներով 2023-ի համեմատ 2024-ին անչափահասների նկատմամբ կատարված հանցագործությունների թիվը 215-ով աճել է, հասնելով 1374-ի։ 37-ով էլ աճել է դատարան ուղարկված գործերի թիվը։ Դրանց 18-ից 26%-ը եղել են սեռական ազատության դեմ հանցագործություններ։ Չորրորդ կարգի վթարային շենքում դեռ 2 ընտանիք է բնակվում վախն անընդհատ սրտներում։ Իշխանությունները փոխվում են, բայց Սևանում փլուզվող այս շենքի բնակիչների հորդորը նույնն է մնում՝ փոխհատուցում, որ այդ փողով մի տեղ գլխներին ծած գտնեն։ Շենք ուրվական, որի վերջին բնակիչները պայքարում են օրորի փլուզվող պատերի ներսում գոյատևելու ու անտուն չմնալու համար։ Առաջի հարկից արդեն շենքը նստում է։ Սևան քաղաքի Նալբանդյան 36 հասցեում է փլուզվող քառահարկ շենքը։ Այստեղ մնալը վտանգավոր է անգամ ամեն վայրկյան։ Պատերին ամեն օր նոր ճաքեր են ավելանում, հներն ավելի են լայնանում։ Դեռ 10 տարի առաջ իրականացված փորձաքննությամբ այս շենքը դասվել է բնակվելու համար վտանգավոր, քանդման ենթակա 4-րդ վթարայնության շինությունների շարքին, իսկ բնակիչներին կոչ են արել անհապաղ լքել այն։ 66-ամյա Սուսաննա Սարգսյանն ու որդին եւ նրանց միակ հարևան ընտանիքն են մնացել շենքի երկրորդ մուտքում։ Նրանք միասին փորձում են կանխել հնարավոր փլուզումները, հնարավոր ու իրենց հասանելի ամեն միջոցով, անգամ փայտերի։ Ստեղ չեք կարա մտնեք, որովհետեւ սեսի խփել են, որ չիջնի, բայց պատը լրիվ քարերը թափած է։ 1960-ականներին կառուցված շենքն այնքան զգայուն է, որ ցնցումներն այստեղ զգում են ամեն օր։ Մենք ախով, Ինչի մեքենա էլ անցնում, էլի ստրես է։ Մեքենաս շենքը գնում գալիս է։ Գնում գալիս է։ Խնդրեմ, մենք բնակվում ենք ստեղ։
նստում ա շենքը, մենք չենք կարողանում դուրը մեր տղան բացենք։ Իսկական սթրես Սուսաննա Սարգսյանն ասում է ինքն ու տղան ապրել են օրեր առաջ, երբ իսկական երկրաշարժ էր։ Դե անընդհատ է երկրաշարժներ ու բանը պարկած մարդ ավելի է, ինքը զգաց գոռաց ու վեր թռավ, ես կողմից եկա, վախեց, այլ ասեց երևի վատերաց ա տեսի, ասում եմ Սերգեյ ջան, ի՞նչ ա պատահել, ինքը ջոգեց, հետո որ այս դռներն այսպես բացվում է, մենք ջոգում ենք արդեն, որ երկրաշարժ է, ինձ տղրդում է, ինքը բացվում է իրան։ 2013 թվականին շենքի երկրորդ մուտքի 16 ընտանիքներից 14-ին կառավարությունն աջակցություն է հատկացրել, որ տուն գնեն։ Իսկ առաջին մուտքի բնակիչները այդ աջակցությունը չեն էլ ստացել, պատճառաբանությամբ, թե այդ հատվածը քիչ թե շատ բարվոք է։ Երկրորդ մուտքի ընտանիքների մեծ մասը կառավարության աջակցությունը վերցրել ու հեռացել են շենքից։ Սուսաննա Սարգսյանի ընտանիքին առավելագույնը 5 միլիոն աջակցությունից ընդամենը 3 միլիոն դրամ են առաջարկել։ Ասում է, այդ գումարով անգամ Սևանին մոտ գյուղերում տուն չի կարողացել գտնել ու ընտանիքը փաստի առաջ է կանգնել, զրկվելով աջակցությունից։ Նույն շենքում բնակված Սուսաննայի մյուս երկու հարևաններին պետությունն այդ աջակցությունը չի էլ հատկացրել։ Այս տանտիրոջն է չտվեցին, Սիլվային ու իրանց չտվեցին, ինքը ապշիրն ինֆակտ ստացավ, ընտանիքն էլ քանդվավ։ Սեփականության վկայական ունեմ, ոչինչ որ տունը փլցրել են 10 տարի փողոցներում տապառում են։ Աջակցություն չստացած մյուս հարևանը Սիրվարդ Տերտերյանը ստիպված է եղել լքել շենքը։ Նրա բնակարանը հենց առաջին հարկում է։ Տարիներ առաջ իր տանը տեղի ունեցած փլուզումից հետո դուռն անգամ բացել չի կարողացել ու ամուսնու հետ մի օրում անտուն է դարձել։ Այդ վաղտանից էլ չեմ կարացի ապրեմ, դրանց հետո մենակ բողոքն է։ Մի գրուզավիկ մեքենա պետք կլինի, որ այդ իմ ամբողջ բողոքները լցնենք տեղավորվի։ 78-ամյա կինը 10 տարուց ավելի է պայքարում է սեփական տանն ապրելու կամ էլ փոխհատուցում ստանալու համար։ Կառավարության 2013 թվականի որոշումը հակաօրինական է համարում։ Գործադիրից Սիրվարդ Տերտերյանին ու հարևանին փոխհատուցում չտրամադրելը հիմնավորել են այլ տանը մասնաբաժին ունենալով։ Կամ ենթադրենք համասեփականատերերի ստիպում էի տունը վաճառում էին։ 6 հոգի համասեփականատեր են 2 սենյակի մեջ։ 2-3 սենյակի մեջ 6 հոգի համասեփականատեր։ Այն ժամանակ 7-10,000 թող լիներ տան վաճառքը, 2000 էր հասնելու ինձ, 2000 տուն առնեի։ Անգամ դատարան է դիմել բողոքարկելու որոշումը, ասում է ապարդյուն։ Հաշմանդամություն ունեցող կնոջ համար անցած տարիներին միայն քաշքշուկն ու բողոքների տրցակն է ավելացել։ Դիմել է հնարավոր բոլոր գերատեսչություններին, անգամ վարչապետին։ Ընդդեից ուղարկում են Մարսպետարանից Սևանի քաղաքապետարան ասում որ հնարավորություն չունենք։ Կառավարությունը պետքա փոխհատկացնի, բան որ մենք հասկանում ենք, մտածում ենք, որոշում ենք, անում ենք, բայց հնարավորություն չունենք։ Իսկ ես այս ընթացքում 6 սահատ տարածքային նախարար եմ փողել։ Տիկին Սիրվարդը վաղուց արդեն այլ հասցեում համասեփականատեր չէ։ Նալբանդյան 36 հասցեի երկրորդ մուտքում գտնվող համար 20 բնակարանը նրա միակ սեփականությունն է, որի վկայականը տարիներ շարունակ պահում է մի օր սեփական անկյուն ունենալու հույսով։ 10 տարի ես կորցրել եմ ես։ Կարայի վարձով տայի, կարայի ապրեի, կարայի ամեն ինչ, իմ սեփական տունն է, ես ինչ վիճակ է, ես ինչ պետք անեմ, ինչ պետք անեմ, դու ինձ պատասխան տան, թե ես ինչ անեմ։ Մինչդեռ ինքն է հիմա վարձով ապրում այլ կանանց հետ միասին, կիսելով վարձը, 50,000 է վճարում, իսկ թոշակը 60,000 է։ Եթե հարազատները չօգնեն, սննդի ու դեղերի ծախսերը չի կարողանա հոգալ։ Միայնակ մնացած կնոջ հույսը կառավարությունն էր, բայց ասում է, արդեն հույսը կորցրել է։ Դեռ անցած տարի աշնանը այն ժամանակ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը խորհրդանում հայտարարել էր, որ վթարային շենքերի հարցով կառավարությունում քննարկումներ են ընթանում։ Մեր քննարկումները հիմա ծավալվել են նրա շուրջ, որ կարողանանք որոշակի ըստ առաջնահերթության դասակարգենք, բյուջեում կամ այլ ծրագրերում որոշակի գումարներ նախատեսենք եւ ըստ վտանգավորության աստիճանի եւ ըստ առաջնահերթության այդ խնդիրները լուծում ստանան։
Բայց թե այդ քննարկումներն ինչ արդյունք են տվել, նախարարությունից պնդում են, հարցը քաղաքաշինության կոմիտեի տիրույթում է, որտեղից էլ հստակ պատասխան չեն տալիս։ Քաղաքաշինության կոմիտեից միայն ընթացիկ նախագծերի վերաբերյալ տեղեկություն են ներկայացրել։ Ըստ պատասխանի, տարբեր կառույցների, այդ թվում Խախշինի համակարգմամբ վթարային շենքերի փոխարեն նոր շենքեր կառուցելու ու հները ամրացնելու 4 տասնյակ շինարարական ծրագրեր են իրականացվում։ Ներկայում մշակվում է բնակարանային ֆոնդի սեյսմակայունության բարձրացման ուղղված նախագիծ, որով կսահմանվեն խնդրի կանոնակարգման սկզբունքները, առաջնահերթություններն ու մոտեցումները։ Այն կներառի նաև արդեն անբավարար տեխնիկական վիճակում գտնվող բնակֆոնդի հիմնախնդրի վերաբերյալ կարգավորումներ, կսահմանի նաև պատասխանատու գերատեսչությունների շրջանակը։ Քաղաքաշինության կոմիտեի տվյալներով Հայաստանում վթարային 614 բազմաբնակարան շենք կա, որից 524-ը երրորդ, իսկ 90-ը քանդման ենթակա, 4-րդ աստիճան է։ Նալբանդյան 36 շենքի փոխարեն նոր շենք կառուցելու կամ էլ վերջին բնակիչներին փոխհատուցում տալու ծրագրեր կառավարությունը դեռ չունի։ Այս շաբաթ կրկին խափանվել էր հայկական վճարային արքա համակարգը։ Իմ գործընկերը պատճառներն է փորձել հասկանալ։ Առաջին դեպքը չէր։ Մասնագետները դրա անխափան աշխատանքը ազգային անվտանգության հարց են համարում, երբ ժամերով սովորական քաղաքացիներն ու տնտեսխարողները չեն կարողանում առցանց գործարքներ իրականացնել։ Համակարգը այդ ընթացքում լուռ էր։ Եվ սա տեղի է ունենում կառավարության անկանխիկի շրջանառությունը խրախուսելու հայտարարությունների ֆոնին։ Ինչպես տեսնում եք, կատվածահար է արվում ամբողջ հանրապետության տնտեսական գործունեությունը, սա ասում եմ, ազգային անվտանգության հարցը։ Քարտային վճարումների համակարգը դարձյալ խափանվել էր։ Փաստի առաջ կանգնած քաղաքացիները ստիպված էին կանխիկ գումար գտնել իրենց գործարքները կատարելու համար։ Խանութներում վճարել պարզապես չէր ստացվում, քաղաքացիները չեն կարողացել նաև բանկոմատներից փող հանել։ Չնայած քաղաքացիներին ու բիզնեսներին պատճառած անհարմարություններին, քարտային վճարումները սպասարկող առկա համակարգի Facebook-յան էջում խնդիրների մասին որևէ բառ չկա։ Խափանումների մասին չեն զգուշացրել։ Քաղաքացիները այլ աղբյուրներից միայն կարող էին ճշտել, թե ինչու քարտով գործարք անել չի ստացվում։ Կանխիկի շրջանառությունից անկանխիկի անցումը նպատակ հռչակած երկրում այս իրավիճակը նորություն չէ։ Առկա համակարգի խափանումներին շատ քարտապաններ արդեն սովոր են։ Խնդիրները նաև սոցցանցերում են ակտիվորեն քննարկում։ Միայն Հայաստանում կարող են հորդորել, որ գնումները պետք է անել քարտերով։ Գնաս քարտով առևտուր անելու տարբեր խանութներ ասեն, առավոտվանից խնդիր է։ Գնաս բանկոմատից գումար կանխիկացնելու, ոչ մի բանկոմատ չաշխատի։ Արկան որպես ազգային վճարային համակարգ է ներկայանում։ Հիմնադրվել է 25 տարի առաջ կենտրոնական բանկի ու 10 առևտրային բանկերի կողմից։ Այժմ բացի կենտրոնական բանկից արկայում բաժնետեր են 15 առևտրային բանկեր։ Համակարգն այժմ արդեն ավելի քան 3 միլիոն քարտապան ունի։ Արկայից օգտվում է ավելի քան 100,000 տնտեսվարող, իսկ տարեկան գործարքների ծավալը գերազանցում է 10 միլիարդ դոլարը։ Կապում է փաստորեն բոլոր POS տերմինալները, բանկոմատները, on-line վճարումները, բազմաթիվ հերթեր, բազմաթիվ դժգոհություններ, չկայացած գործարքներ։ Որն է խափանումների պատճառը, ընկերությունը մինչ այս պահը չի պարզաբանել։ Արքայից մեզ ասացին հարցերը գրավոր ուղարկել, ինչը եւ արել ենք։ Ազատությունը հետաքրքրվել է, ինչու են քարտային վճարումների համակարգում այսպիսի խնդիրները պարբերաբար կրկնվում։ Հնարավոր չէ խուսափել նման խափանումներից։ Տեխնիկական հագեցվածության կամ ծրագրային ապահովման խնդիր կա։ Այժմ սպասում ենք պատասխանին։ Ֆինանսական եւ բանկային համակարգում ծրագրավորման երկարամյա փորձ ունեցող Արթուր Ղազարյանի կարծիքով նման խնդիրներ կարող են լինել մի քանի պատճառներով։ Հիմնականում այդպիսի խափանումները լինում են, երբ որ նոր տարբերակներ են տեղադրվում համակարգի, լինում են կապի խափանումներ կարող են լինել, բայց երբ որ ամբողջ հանրապետության մասշտաբով մենք երեք չենք տեսել, որ ինտերնետ կապը նորմալ էր, այսինքն կապի խնդիր չէր եղել։ Երրորդը կարող է լինել մարդկային գործոններ։ Ես շփվում եմ մասնագետների հետ, կադրերի հետ, որոնք որ հեռացել են արքա պրոցեսինգային կենտրոնից, նախկին աշխատակիցներ, ես չէի ասի, որ շատ բարեհաջող վիճակում է իմ արքա պրոցեսինգը կադրային տեսանկյունից։ Փորձագետը կառավարությանն առաջարկում է անկախ մասնագետների խումբ ստեղծել ու ստուգել ամբողջ համակարգը։ Արքա համակարգի շատ լուրջ տեխնիկական աուդիտ անցկացվի, հասկանալ այդ խնդիրները ինչից է գալի ու ոնց կարող ենք մենք սրա տակից դուրս գալ։ Ես կառավարությանը կհորդորեմ շատ լուրջ վերաբերվեն այս հարցին։ Ղազարյանի կարծիքով անելիք ունեն նաև առևտրային բանկերը։
Դժգոհ հաճախորդներն առաջին հերթին իրենց բանկերին են դիմում։ Այդ զանգերը բոլորը ուղղորդվում են բանկեր, ու նաև բանկերը պետք է հետամուտ լինեն, որպեսզի այդ համակարգը ուղղվի, սխալները շտկվեն։ Բայց ես բանկերի չեմ տեսնում, որ բանկերը դա անում են։ Արկա համակարգը վերահսկվում է կենտրոնական բանկի կողմից։ Մեկնաբանության համար նաև գլխավոր դրամատուն դիմեցինք, բայց հորդորեցին ընկերություն դիմել։ Այսօր այսքանը, հետևեք մեզ ազատություն.am կայքում, գտեք սոցիալական ցանցերում, YouTube-ով դիտեք։ Հաջողություն։